Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր այս հաղորդման շրջանակներում մենք ձեզ կներկայացնենք Հովհաննու ավետարանի 4-րդ գլխի 4-ից, ուրեմն 43-րդ հատվածները ներառյալ, և կփորձենք այն երկու մասի բաժանելով առանձին-առանձին անդրադառնալ ավետարանական այդ հատվածի բովանդակությանը և նրա վարդապետական կողմին։ Հիմա ընթերցենք ավետարանական այդ հատվածը։ Սամարացի կինը։ Եվ անհրաժեշտ էր, որ նա անցներ Սամարիայով։ Նա գալիս է Սամարիայի մի քաղաքը, որի անունը Սուքար։ Մոտիկ այն գյուղին, որ Հակոբը տվել էր իր որդուն Հովսեփին։ Եվ այնտեղ Հակոբի աղբյուրը կար։ Եվ Իսուս ճանապարհից օգնած նստեց աղբյուրի մոտ կեսօր էր։ Սամարիայից մի կին է գալիս ջուր հանելու, Հիսուս նրան ասում է. «Ինձ խմելու ջուր տուր»։ Քանի որ նրա աշակերտները գնացել էին քաղաք, որպեսզի ուտելիք կնեն։ Սամարացի կինը նրան ասում է. «Դու որ հրեա ես, ինչպես ինձնից սամարացի կնոջից խմելու ջուր ես ուզում»։ Որովհետև հրեաները սամարացիների հետ երբեք շփում չեն ունենում։ Հիսուս նրան պատասխանեց եւ ասաց. «Եթե դու գիտենայիր Աստծո պարգևները եւ թե ով է որ քեզ ասում է ինձ խմելու ջուր տուր, գուցե ինքդ արդարև նրանից կուզեիր եւ նա քեզ ենթանի ջուր կտար»։ Կինը նրան ասաց. «Տեր, սակայն դու լիսկ չունես եւ այս ջրորը խորն է, ուրեմն դու որտեղից կունենաս ենթանի ջուր։ Միթե դու ավելի մեծ մեկնես, քան մեր հայրը Հակոբը, որ այս ջրորը մեզ տվել է և ինքն էլ խմել է սրանից նաև իր որդիներն ու իր հոտերը»։ Հիսուս նրան պատասխանեց և ասաց. «Ով որ այս ջրից խմի, նորից կծարավի, բայց ով որ խմի այն ջրից, որ ես եմ տալու նրան, հավիտյան չպիտի ծարավի»։ Իսկ այն ջուրը, որ ես նրան տալու եմ, նրա մեջ կլինի բխող ջրի աղբյուր հավիտենական կյանքի համար»։ Կինը ասաց նրան. «Տեր, տուր ինձ այդ ջուրը, որպեսզի չծարավեմ և այստեղ չգամ ջուր հանելու»։ Հիսուս նրան ասաց. «Գնա, ամուսնուդ կանչիր և արի այստեղ»։ Կինը պատասխան տվեց նրան և ասաց. «Ամուսին չունեմ»։ Հիսուս նրան ասաց. «Լավ ասացիր, թե ամուսին չունեմ, որովհետև 5 մարդ ես փոխել և ում հետ որ այժմ ապրում ես, քո ամուսինը չէ»։ «Այդ ճիշտ ասացիր»։ Կին նրան ասաց. «Տեր, ինձ թվում է, թե դու մարգարե ես. Մեր հայրերը այս լեռան վրա երկրպագություն արեցին, իսկ դուք ասում եք, թե միայն Երուսաղեմն է այնտեղը, որ արժան է երկրպագել»։ Հիսուս նրան ասաց. «Ով կին, հավատա ինձ, որ կգա ժամանակը, երբ ոչ այս լեռան վրա և ոչ էլ Երուսաղեմում կերկրպագեն հորը»։ Դուք երկրպագում եք նրան, ում չգիտեք, իսկ մենք երկրպագում ենք նրան, ում գիտենք, որովհետև փրկությունը հրեաներից է։ Բայց կգա ժամանակը, և արդեն իսկ եկել է, երբ ճշմարիտ երկրպագունները կերկրպագեն հորը հոգով և ճշմարտությամբ, քանի որ հայրն էլ իրեն այդպիսի երկրպագունները ուզում։ Հոգի է Աստված, և նրա երկրպագունները պետք է հոգով և ճշմարտությամբ երկրպագեն։ Սիրելներս, նախ փորձենք անդրադառնալ պատմական կողմին, պատմական ասպեկտը ներկայացնել, այնուհետև վարդապետական կողմը կփորձենք հասկանալ։ Սամարիան, որի մասին այստեղ խոսվում է, գտնում էր Հրեաստանի Իսրայելի հարավային մասում։ Եվ Գալիլայից Հրեաստան անցնելու համար ամենահարմար ճանապարհը հենց Սամարիայով էր անցնում։ Իհարկե կային այլ ճանապարհներ, սակայն հարմար ճանապարհներ չէին, հարմարավետ չէին։ Այդ իսկ պատճառով Հիսուս հենց
Samaria-ով է անցնում։ Եվ սա իհարկե իր նպատակն ունի, որի մասին քիչ հետո կխոսենք։ Ուրեմն այստեղ նշում է, որ հրեաները և սամարացիները իրար հետ շփում չէին ունենում։ Ներքին մի խռովություն կար նրանց մեջ, և հրեաները չէին ընդդում սամարացիներին։ Պաճառը հիմնական այս է։ Ուրեմն, ինչպես սամարացի կինն է ասում, ասելով, որ այս աղբյուրը կամ այս ջրհորը մեր հոր Հակոբին էր պատկանում, Հակոբ նահապետը ինքը հիմնել է այս աղբյուրը և ինքն է խմել այս ջրից և իր որդիներն ու իր հոտերը։ Սա նշանակում է, որ իսկապես Հակոբը, Հակոբ նահապետը այն ստացավ որպես ժառանգություն Սամարիայի այդ գավառը, իր գյուղերով, քաղաքներով հանդերձ։ Եվ այնուհետև Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ Հակոբը այն որպես ժառանգություն տվեց Հովսեփին։ Եվ Հովսեփը ինքը որպես կտակ թողեց, որ երբ որ հրեաները վերադառնան նորից ավետյաց երկիր, Աբրահամին խոստացված այդ երկիրը, որպեսզի իր ոսկորները տանեն և թաղեն այդտեղ, և այդտեղ էին գտնում Հովսեփի այդ մասունքները, ոսկորները։ Բուն բնակիչները Սամարիայի, ուրեմն պատերազմի հետևանքով քշվել էին և տեղահանվել էին, տարբել էին մարերի երկիր, Բաբելոն, և նրանց փոխարեն Բաբելոնում բնակվող տեղացի բնակիչները տեղափոխվել են Սամարիայ այդ տարածք և այդտեղ էին բնակվում։ Նրանք բնականաբար հեթանոս էին և Իսրայելի Աստծուն չէին ճանաչում, սակայն ժամանակի ընթացքում նրանք ընդունեցին հրեական կրոնը, աստվածպաշտությունը, և անգամ նրանք Սամարիայում գտնվող Գարիսին դերան Գագաթին կառուցեցին տաճար, որովհետև հրեաները սամարացիներին չընդունելով նրանց այլադավան կամ հեթանոս կրապաշտ կոչելով նրանց թույլ չէին տալիս, որպեսզի նրանք նույնպես մասնակցեին կրոնական կյանքին։ Եվ գիտենք, որ հիմնական սրբատեղին և ուխտատեղին դա Երուսաղեմի տաճարն էր, և իրենք զուր կլինելով այդ հնարավորությունից կառուցեցին Գարեզին լեռան վրա տաճար, և այնտեղ էին իրենց պաշտամունքը շարունակում։ Հետագայում այդ տաճարը կործանում է, սակայն նրանք շարունակում են որպես սրբատեղի, որպես ուխտատեղի, որպես Աստծու հետ հանդիպման վայր, հենց այդ վայրում հավաքվել և Աստծուն երկրպագել։ Եվ ահա Հիսուսի ժամանակներում ահա այս վիճակն էր, թեկուզ սամարացները լրիվությամբ թողել էին իրենց հեթանոսական բարքերը, իրենց սովորությունները, և ընդօրինակել էին հրեական թե կրոնը, աստվածպաշտությունը, և թե բոլոր ավանդություններն ու սովորությունները, սակայն միևնույն է, այդ Գարիզինի լեռան վրա այդ պաշտամունքի պատճառով նրանց մեջ այդ հակառակությունը կար, և նրանք իրար չէին կարողանում ուղղակի ընդունել։ Եվ այս պատճառով է, որ Քրիստոս, երբ որ հանդիպում է Սամարացի կնոջը, և նրանից ջուր է խնդրում, Սամարացիկին ասում է, չէ՞ որ դու հրեա ես, ինչպես ես դու դիմ ինձ, Սամարացուս, իմանալով, որ մենք իրար հետ շփում չունենք։ Սա պատմական կողմն է, որ փորձեցինք հակիրճ ներկայացնել, այժմ կարևորը, դա վարդապետական և աստվածաբանական կողմն է,
Ori hai să te reali meci or Cristos, pata acan, samaria lui Chansav, e pata acan, ci rândi pe mă, te ai că nu, ce e te eta gaium, samaria snelhet, ori ori namonat, e vis iercor. Cristos e ne pata acner, dar ațel asuavit dar ana. Oși mi-ai în hrăiane de meci, ai, n-ai bolul aschi de meci. Iravit dar ana, voci așhari marcutian amarir. E manamant, որ այդ խնդիրը կար հրեաների եւ սամարացիների, այդ խնդրի ուրեմն շտկման էր ուղված Քրիստոսի այս երկրությունը, Սամարիա եւ Աստծո լույսը այդտեղ նույնպես տարածելու, որպեսզի հրեաները իսրայելցիները հասկանան, որ Աստծո փրկությունը պատկանում է բոլորին։ Կինը իհարկե խոսակցության ընթացքում հասկանում է, որ իր դիմաց սովորական մի մարդ չէ, որտեւ երբ Iisus ne anunță gena ei cu amustun gânci la istech. Cine bate sân me uris amusin șunem. Bine Cristos. Așa mă nern. Aio. Deci Marita s-a ținut. Hing Marte spochel. Evain Marte vori hima vori etima aprumes. Nu îmi pese cu amusine ce. Evait xoskili ce tu cine antuna mă nern. Vorpes asuți cas. Mai că e vorpes marcare. Եվ դիմում է նրան ասելու, որ հիմա ասացեք, խնդրեմ, որն է ճիշտ, ովքեր են ճիշտ, մենք թե հրեաները, իսրայելացիները, մենք երկրպագում ենք այստեղ, գարեզին հեռան վրա Աստծուն, իսկ նրանք Երուսաղեմում և մշտապես վեճ կա և վիճաբանում են այդ հարցի շուրջ։ Եվ Քրիստոս Տերևս այս հանդիպման հիմնական միտքը եւ գաղափարն է փոխանցում, ասելով, որ այսուհետև այլևս տեղի հետ չէ կապված Աստծո պաշտամունքը եւ երկրպագությունը. Ոչ այստեղ կերկրպագեն, ոչ Երուսաղեմում, Երուսաղեմի տաճարի մեջ, այլ ամենուր, ամենուր եւ ամենակարևորը, որ Աստուն Աստված ինքը հոգի է եւ Աստուն պետք է երկրպագել հոգով եւ ճշմարտությամբ։ Այո, կինը, որին Հիսուս հանդիպել էր, պատահական մի կին չէր, որտեղ մենք հետագային պիտի տեսնենք, որ նա Քրիստոսին հետևող կանանց մեջ է, ինքը եւ ինք հինգը քույրերը, որոնք դարձան հետևորդները Քրիստոսի, Քրիստոսի ավետարանի, վարդապետության եւ հետագայում նրանք նույնպես մարտիրոսացան, նրանք նույնպես սրբադասվեցին եկեղեցու կողմից։ Հիմա փորձենք մեր այսօրվա ուրեմն հարցերին անդրադառնալ, հարցերի պատասխանները տալ։ Ինչ է ճակատագիրը, ինչ է նշանակում ճակատագիր ձեր կարծիքով։ Եթե բարի ստուգաբանությանը հետևենք, ճակատին գրված մի բան է, որը սակայն քրիստոնեական տեսանկյունից, ես կարծում եմ նաև ողջամիտ մարդկային տրամաբանության տեսանկյունից անհետեթ մի բան է։ Մենք երբևիցե որևէ մարդու ճակատին չենք նշմարել, չենք տեսել որևէ գրություն։ Եվ դա իհարկե հակասում է քրիստոնեական վարդապետությանը, որտեղ ամենակարևորը, ամենակարևոր շեղում, այսպես ասենք, կայանում է նրա մեջ, որ մարդու ազատ կամքն է Աստծո կողմից տրված խեղաթյուրվում։ Ճակատագիր ասելով, եթե ընդունում ենք, որ ի սկզբանե նախասահմանված է բոլորի համար, մարդը նախ ինքը վերածվում մի մեքենայի, մի ռոբոտի, որը ապրում է արդեն կանխորոշված մի կյանք, եւ նա այդ կյանքի ընթացքում որևէ բան փոխել չի կարող, եւ բնականաբար այստեղ արդեն մեղքի գիտակցություն, ապաշխարություն, գործերի հատուցում, այս ամենը անիմաստ են դառնում։
Մարդի սկզբան է ստեղծվել Աստծո ազատ Աստծո կողմից, ազատ կամքով եւ ազատ իր կյանքը ազատ տնօրինելու հնարավորությամբ եւ Աստված երբեք չի բռնանում մարդու այդ ազատ կամքի վրա, ինչքան էլ որ Աստծուն հաջելի չլինի եւ ընդունելի չլինի մարդու որոշումը, այնուամենայնիվ նա Աստված, այսինքն սրբությամբ է մոտենում մարդու ազատ կամքին եւ ընդունում է դեգուս ցավով, սակայն յուրաքանչյուր որոշում մարդու կողմից ընտրված կայացված որոշում։ Մենք տեսնում ենք Քրիստոսի պարագային Գեցեմանի պարտեզում, երբ որ նա աղոթքի էր կանգնած, եթե Հայր Աստծո կողմից կանխորոշված լիներ եւ մեր տիրոջ ճակատին գրված լիներ, ապա հարկ չէր լինի, որ Քրիստոս աղոթքի մեջ խնդրեր Աստծուն, եւ Հայր Աստված ինքը սպասում էր Աստծո որդու Հիսուս Քրիստոսի, Մեսիայի եւ Փրկչի իր անհատական անձնական որոշմանը, որտեղ ինքը ազատ էր այդ հարցում։ Եվ վերջապես, երբ որ կամքը հայտնում է Հիսուս Քրիստոս, ահա այդ ժամանակ է տեղի ունենում մարդկային վրկագործությունը եւ կամ Աստծո ծրագիրը մարդկությունը փրկելու, իդեմս Հիսուս Քրիստոսի կողմից այ իր ազատ կամքի դրսևորմամբ եւ որոշմամբ է կյանքի կոչում եւ ընդունվում։ Կարդանք մեր հաջորդ հարցը։ Մահանալուց հետո հնարավոր է վերածնվել կամ այլ կյանք ունենալ նյութական եւ ֆիզիկական աշխարհում։ Խոսքը, ես կարծում եմ, վերաբերվում է ռեինկարնացիային, վերամարմնավորում կոչված այդ տեսությանը, որը իհարկե ժխտում է մեր եկեղեցին եւ չի ընդունում, ասենք նաեւ, որ այդ տեսությունը կամ այդ ճակերտարով վարդապետությունը հինդուիզմին է հատուկ եւ հինդուիզմից ցակած տարբեր ուղղությունների ու ուսմունքների հատուկ։ Ըստ այդ ուսմունքների մարդը բազմիցս ծնվում է այս երկրի վրա, վերա մարմնավորվում է եւ անհեթեթը այն է, որ նա ոչ միայն կարող է որպես մարդ նորից ծնվել որևէ սոցիալական կարգավիճակում կամ որևէ այլ կերպարի մեջ, այլ նա կարող է որևէ կենդանու, որևէ թռչունի, որևէ այլ էակի տեսքով ծնվել։ Եվ այդ վերամարմնավորումների նպատակը կարծես երկրի վրա ինքնամաքրումն է, որ մարդը անցնելով այդ կարմաների միջով ինքնամաքրում է եւ նոր արժանանում է Նիրվանային, վերջնական, այսպես անևությանը կամ չգոյությանը։ Իհարկե անընդունելի է, եւ եթե մարդիկ կան, որոնք զբաղվում են այդ դիսցիպլինաներով, մենք խորհուրդ կտանք, որպես ճշմարիտ ճանապարհ ընտրեին Քրիստոսին, Աստծո որդուն, որտեղ նա միակն է, որն իր մեջ կյանքը, ճանապարհը եւ ճշմարտությունը, եւ դուրն է Աստծո արքայության, ուրեմն պետք է ընդանալ հենց այս ուղությամբ, ժամանակ չկորցնել, ժամանակ չվատնել։ Մեր հաջորդ հարցին դառնանք, ուրեմն արհեստական վիժում արված երեխաների հետ ինչ է տեղի ունենում։ Մենք վերջերս իմացանք, որ այս վերջին մի տարվա ընթացքում, 2021 թվականի ընթացքում, աշխարհի մասշտաբով 50 միլիոն արհեստական վիժում է տեղի ունեցել։ Այսինքն 50 միլիոն Աստծո կողմից պարգևած
կյանք ոչնչացվել է ուղղակի։ Մանկասպանություն է արհեստական վիճումը եւ միայն Աստուն է հատուկ կյանք պարգևել եւ Աստված է միայն տնօրին մարդու կյանքը եւ որը մեկը չպիտի հանդգնի այդ կյանքին վնասել կամ սպառնալ։ Ուրեմն ինչ վերաբերում է արհեստական վիճում կատարած ծնողներին մարդկանց իհարկե կան բացառություններ եւ այդ բացառությունները հարգելի են, երբ որ իսկապես նաժարի վրա դրված է ապագամոր այդ ապագա երեխայի ծնողի կյանքը, այստեղ տվյալ ծնողը ինքն է որոշում ինչպես վարվել։ Սակայն մնացած բոլոր դեպքերում սա մանկասպանություն է եւ դատապարտելի է եւ ասեմ շատ կարեւոր է, որ հոգեբանական ծանր, ուրեմն տրավմաներ են ստանում այդ վիժում կատարած անձինք, մարդիկ եւ իրենց ողջ կյանքը ամբողջովին վերափոխվում է եւ ներքին անկանոնություն, անկայունություն է տեղի ունենում եւ այդ հոգեկան ծանր ապրումների մեջ են միշտ լինում։ Մեր հորդորն է, որպեսզի հետագայի մարդիկ շատ հստակ, շատ լուրջ մոտենան այդ հարցին եւ գիտակցեն, որ իսկապես որպես գործերի հատուցում իրենք մի օր կկանգնեն Աստծո դատաստանի առջև եւ պատասխան կտան դրա համար։ Մենք այսօրվա ընթերցած մեր ավետարանի երկրորդ հատվածը մյուս հաղորդման ընթացքում կներկայացնենք ձեզ։ Խաղաղություն ձեզ։ Այն մեր ուրիշ Սուրբ Գեղեցիկ Եղեսյան։